Բարև ձեզ, Շանթ Գյումրիի եթերում լրատվության ժամ է, այսօր ապրիլի 3-ն է, օրն ուրբաթ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանն ընդունել է Հայաստանում Իրանի արտակարգ և լիազոր դեսպան Խալիլ Շիրղոլամիին։ Հանդիպմանը քննարկվել են Հայաստանի և Իրանի միջև հարաբերություններին առնչվող հարցեր։ Կողմերը ընդգծել են միջխորհրդարանական համագործակցության կարևորությունը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանային զարգացումների վերաբերյալ։ Հորմուզի նեղուցը ապաշրջափակելու և ազատ նավագնացությունը ապահովելու թեման շարունակում է կենտրոնական տեղ զբաղեցնել Իրանի շուրջ զարգացումների համատեքստում։ Չինաստանը փաստացի Միացյալ Նահանգներին ու Իսրայելին է մեղադրել այն փակելու համար, իսկ Ֆրանսիայի նախագահն էլ անիրատեսական է համարել Հորմուզի նեղուցի բացման համար ռազմական գործողություն իրականացնելու գաղափարը։ Հորմուզի նեղուցն այս օրերին թերևս ամենահաճախ կիրառվող տեղանունն է, բայց ոչ միայն աշխարհագրական նշանակությամբ։ Իրանի շուրջ ծավալվող իրադարձությունների համատեքստում այն դարձել է ռազմաստրատեգիական և տնտեսական շահերի բախման կիզակետը։ Օմանի ծոցը Պարսից ծոցին միացնող այդ նեղուցով է անցնում համաշխարհային նավթային արտահանումների 33%-ը, իսկ նավթամթերքի զուտ ծովային արտահանման առումով Հորմուզի նեղուցով է անցնում նավթամթերքի 40%-ը։ Նեղուցի հյուսիսային ափը պատկանում է Իրանին, իսկ հարավայինը Միացյալ Արաբական Էմիրությունների և Օմանի մի փոքր մասին։ Սա հատվածը Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի փետրվարի 28-ի հայտարարությունից, որով Իրանը տեղեկացրեց Հորմուզի նեղուցը փակելու մասին։ Արդյունքում ամբողջությամբ կանգ առավ այդ տարածքով նավթի արտահանումը։ Սակայն ավելի ուշ տեղի ունեցող բանակցությունների արդյունքում Իրանը հայտարարեց, որ Հորմուզի նեղուցով կարող են անցնել իրենց խոսքով ոչ թշնամական երկրների նավերը, որոնք կապ չունեն իրենց նկատմամբ ռազմական գործողությունների հետ։ Գործնականում այդ տարածքով այժմ անցման իրավունք ունեն Չինաստանի և Հնդկաստանի նավերը, իսկ երեկ նաև Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը հայտնեց, որ Հորմուզի նեղուցը բաց է մնում ռուսական կողմի համար։ Ընդ որում Չինաստանը հրապարակավ հենց Միացյալ Նահանգներին ու Իսրայելին մեղադրեց Հորմուզի նեղուցի փակման մեջ։ Այս ընթացքում Միացյալ Նահանգների նախագահը մի քանի անգամ կոչ է արել միանալ և ռազմական ճանապարհով բացել Հորմուզի նեղուցը։ Այդ առաջարկությանը դեմ են արտահայտվել եվրոպական երկրները, մասնավորապես Մեծ Բրիտանիան ու Ֆրանսիան։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հերթական անգամ այդ թեմային անդրադարձել է Հարավային Կորեա կատարած այցի ընթացքում։ Որոշ մարդիկ պաշտպանում են Հորմուզի նեղուցի ռազմական գործողության միջոցով ազատելու գաղափարը, դիրքորոշում, որը երբեմն արտահայտում է Միացյալ Նահանգները, չնայած այդ դիրքորոշումը փոփոխվել է։ Դա անիրատեսական է որակել Հորմուզի նեղուցը վերաբացելու նպատակով ռազմական գործողության մասին խոսակցությունները։ Ավելին, Մակրոնը նաև խիստ քննադատության է ենթարկել Միացյալ Նահանգների և Իսրայելի կողմից Իրանի դեմ սանձազերծված պատերազմը։ Մակրոնը անդրադառնալով Թեհրանի միջուկային ծրագրին նշել է, որ պատերազմը չի ապահովում միջուկային խնդրի երկարատև լուծում։ Այդուհանդերձ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ կարող են ուժեղացնել հարվածները Իրանի նկատմամբ, եթե Իրանը չհամաձայնի Վաշինգտոնի պայմաններին։ Միացյալ Նահանգների զինված ուժերը դեռ չեն էլ սկսել ոչնչացնել այն ամենն, ինչ մնացել է Իրանում։ Հաջորդիվ կամ ուժներն են, հետո էլեկտրակայանները։ Այսօր կարող եմ ասել, որ մոտ ենք առաջիկայում Միացյալ Նահանգների բոլոր ռազմական նպատակներին հասնելուն։ Առաջիկա 2-3 շաբաթվա ընթացքում չափազանց ուժեղ կհարվածենք։ Նրանց կվերադարձնենք քարե դար, որտեղ նրանց տեղն է։ Միաժամանակ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ասել է, որ Վաշինգտոնը բաց է դիվանագիտության համար։ Իրանական կողմում հատկապես արձագանքել են քարե դարի մասին Թրամփի հայտարարությանը, որոշակի հումորով պատասխանելով այդ սպառնալիքին։ Լրատվամիջոցներից մեկը հրապարակել է քարտեզ, որտեղ պատկերված է Աքեմենյան Պարսկաստանը։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Հռոմի Պապ Լևոն 14-րդը կոչ է արել Իսրայելին վերաբացել երկխոսության բոլոր ուղիները Իրանում պատերազմը ավարտելու համար։ Այդ մասին նա ասել է Իսրայելի նախագահ Իսահակ Հերցոգի հետ հեռախոսազրույցում։ Վատիկանի հաղորդմամբ Հռոմի Պապը նաև հորդորել է պաշտպանել քաղաքացիական բնակչությանը և ապահովել միջազգային ու մարդասիրական իրավունքի նկատմամբ հարգանքը։ Լևոն 14-րդը վերջին շրջանում դարձել է տարածաշրջանային հակամարտության բացահայտ քննադատներից մեկը, բազմիցս կոչ անելով դադարեցնել կրակը և վերադառնալ դիվանագիտական լուծումների։ Նա ընդգծել է, որ հնարավոր չէ հասնել խաղաղության ուժի կիրառմամբ։ Պարտադիր զինվորական ծառայություն անցնող զինծառայողների ծնողները այսօր հավաքվել են Պաշտպանության նախարարության շենքի մոտ, բարձրաձայնելու իրենց պահանջները։ Նրանք ցանկանում են հավասար պայմաններ բոլոր զինծառայողների համար և պահանջում են, որ 1.5 տարվա ծառայության մասին դրույթը կիրառվի նաև արդեն ծառայություն անցնող իրենց որդիների նկատմամբ։ Ըստ ծնողների, տարբեր ժամկետներով ծառայությունը ստեղծում է անհավասարություն և նրանք ակնկալում են, որ կառույցները կվերանայեն այս հարցը։
Մենք դիմել ենք պարոն Պապիկյանին, տեսնենք ինչպես կընդառաջեն, որպեսզի հավասարություն լինի։ Նույն թվականի ծնված երեխաները ծառայում են տարբեր ժամկետներում, էլի կա հիմա իմ տղան ծառայելու է 2 տարի, իսկ իր համադասարանցին տարի 8 ամիս։ Ինձ թվում է դա թե չէ ծառայությունից շատ գոհ ենք, զինվորների ապրելակերպից, չգիտեմ, ամեն ինչից գոհ եմ։ Ես շատ շնորհակալ եմ, բայց զուտ ժամանակի հետ կապված հարցն է։ Չի կարելի տարբերակել, բոլորն էլ զինվոր են, ուզում են մեկ օր առաջ շուտ գան իրանց տուն։ Մենք էլ ծնող ենք, ուզում ենք գրգենք ուրիշ բողոք մենք չունենք, ամեն ինչ շատ լավ է, նորմալ է, ուղղակի անարդար է մի քիչ օրենքը։ Չենք կռվելու, մենք չենք եկել կռվի։ Եթե մենք կռվենք, կգնանք մարտում կկռվենք, մենք չենք եկել այստեղ կռիվ անելու, մենք եկել ենք խնդրելու, պահանջելու հավասարություն, ընդամենը։ Ապրիլի 2-ին Պաշտպանության նախարարության զորավարժադաշտում տեղի ունեցած դեպքի հետևանքով պայմանագրային զինծառայող է մահացել, հայտնում են քննչական կոմիտեից։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, քրեական օրենսգրքի 550-րդ հոդվածի 3-րդ մասի զինվորական պաշտոնեական անփութությունը, որն անզգուշությամբ առաջացրել է մարդումա, եւ 532-րդ հոդվածի 3-րդ մասի զենքի, զինամթերքի, ռազմական տեխնիկայի կամ ռազմական այլ գույքի շրջապատի համար առավել վտանգ ներկայացնող նյութերի, սարքերի կամ առարկաների հետ վարվելու կանոնները խախտելը, որն անզգուշությամբ առաջացրել է մարդու մահը։ Այս հատկանիշներով նախաքննության ընթացքում կատարվել են մի շարք անհետաձգելի քննչական եւ վարութային այլ գործողություններ, նշված է քննչական կոմիտեի հաղորդագրությունում։ Այսօր առավոտյան Արմավիրի քրեակատարողականից Աբովյանի քրեակատարողական տեղափոխված 18-ամյա Դավիթ Մինասյանի առողջական վիճակը կտրուկ վատացել է։ Դավիթն ունեցել է գիտակցության կորուստ, նրան շտապօգնության մեքենայով տեղափոխել են Նայիրի բժշկական կենտրոն։ Այժմ նա գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, հայտնել է նրա փաստաբանը։ Անցած կիրակի Սուրբ Աննա եկեղեցում վարչապետի հետ տեղի ունեցած միջադեպից հետո մեղադրյալի կարգավիճակ ստացած Դավիթ Մինասյանի փաստաբանները դիմումներ են ուղարկել առողջապահության նախարարություն, քրեակատարողական ծառայություն, ընդգծել, որ Դավիթը ունի այնպիսի հիվանդություն, որը անհամատեղելի է բանտում պահելու համար։ Մասնակցային բյուջետավորման 2026 թվականի ծրագրով նախատեսված է նորոգել, բարեկարգել Գյումրիի հաղթանակի պողոտայի այգին։ Բացի այս մեկից մասնակցային ծրագրով եւս 2 առաջարկ էր ներկայացվել։ Մեկը շախմատի դպրոցի հիմնանորոգման, մյուսը Մուշ թաղամասում բաց ամֆիթատրոնի կառուցման։ Ներկայացված 3 գաղափարներից զբոսայգու ծրագիրն է օնլայն քվեարկության արդյունքում առավելագույն քվե ստացել եւ ընտրվել։ Հեղինակները մի խումբ երիտասարդներ են, որոնք քաղաքի կենտրոնում գտնվող այգու համալիր զարգացում են ուրվագծում։ Մասնակցային բյուջետավորման ծրագրի ֆինանսավորման չափը նախորդ տարվա համեմատ փոքրացել է։ Ներկայացված գաղափարներից որն էլ անցներ, նախատեսված բյուջեն 86 միլիոն դրամ է կազմելու։ Դրանից 69 միլիոնը պետության ֆինանսավորման բաժինն է, մնացածը քաղաքի ներդրումը։ 2025 թվականին մասնակցային բյուջեն, որ հատկացվել էր Գյումրիին, 125 միլիոն դրամ էր կազմում, բայց ամբողջ գումարը ետ գնաց շների կացարանի կառուցման ծրագիրը ձախողվելու պատճառով։ Նախորդից չստացված փորձն ու ռիսկերը հաշվի առնելով քաղաքապետարանն այս տարվա ծրագրով նախատեսված գումարը 86 միլիոնը որոշել էր հավասար կիսել եւ 2 գաղափար միաժամանակ իրականացնել, բայց քաղաքացիների քվեն հերիք չարեց երկուսի համար եւ հաղթող ճանաչվեց մեկը։ Քանի որ ունեցանք ոչ թե 2 հաղթող ծրագիր, 2 կամ ավելի, այլ ունեցանք մեկը, որը սահմանված շեմա հաղթահարել է, եւ կառավարության սուբվենցիոն կարգում սահմանաչափ Գյումրին ուներ 69 միլիոն 850 հազար դրամ, եւ մենք իրավունք ունեինք այդ գումարը պահանջելու ծրագրի իրականացման համար, ուստի որոշեցինք համայնքին հատկացված գումարը, ծախսենք մեկ մեծ ծրագրի իրականացման համար։ Սոցցանցերում հավաքված քվեների գաղափարի հեղինակների հանրայնացման ակտիվ աշխատանքների արդյունքում հաղթանակի զբոսայգու բարեկարգման գաղափարը ըստ այդմ դառնում է իրագործման հավակնություններով ծրագիր։ Մասնակցային բյուջեով նախատեսված գումարը 86 միլիոն դրամը ամբողջությամբ ուղղվելու է դրան։ Ֆինանսական չափից կախված գաղափարի հեղինակները որոշել են ներկայացրած առաջարկը վերանայել։ Մենք առաջարկել ենք այս երկրորդ եւ երրորդ հատվածների բարեկարգումը
ցանկապատերի վերանորոգում, նստարանների նոր նստարանների տեղադրում, լուսավորություն, տեսախցիկներ, ավելացել է շատրվանի վերանորոգումը, կարող է նաև լինել վերնիսաժային հատված այս այգում։ Այգում այստեղ ուզում ենք տեսնել փոքրիկ հատված, որը նախատեսված կլինի երեխաների համար, նաև մենք ուզում ենք տարբերվող մի հատված էլ ունենանք Երևանի վերնիսաժի օրինակով, որովհետեւ մեր քաղաքում էլ ունենանք, քանի որ մեր քաղաքը տարբերվում է մնացած բոլոր քաղաքներից իր մշակութային առանձնահատկությամբ։ Բարեկարգումը, ցանկապատումը, նոր ծառապատումն ու բազմաֆունկցիոնալ հարմարավետ հանրային տարածքի վերածելը քաղաքի կենտրոնում, բանուկ հատվածում գտնվող զբոսայգու ներսում եղած խնդիրներից ամենավտանգավորը չեն։ Տարածքի տակով անցնող ստորգետնյա ջրատարների տեխնիկական վատ վիճակի ուսումնասիրությունը մինչև աշխատանքներ ձեռնարկելը համարվում է առաջնային։ Ջեմուղիներում մասնակի փլուզումներ կան, որոշ հատվածներում դրանք տարիներով բաց են ու վտանգավոր։ Մենք քննարկումներ ունեցել ենք մեր համայնքապետարանի աշխատակիցների, համապատասխան կառույցի ներկայացուցիչների հետ։ Իրենք տեսնում են հետևյալ լուծումը, պետք է բացվի այս ջեմուղու հատվածը, որպեսզի կարողանանք մաքրել Գյումրի գետակի վիճակը։ Կաշաուտ կա պուրակում եւ այդ կաշաուտի պատճառը հիմնականում հենց Գյումրի գետակի աղտոտվածությունն է։ Պետք է յուրաքանչյուր ծառ անհատապես դիտարկվի, որոնք որ արդեն շատ մեծ խնդիր են առաջացնում այդ ծառերը կտրենք, բայց դրանց փոխարեն իհարկե նոր ծառերով համալրվեն։ Այգու ներքին ենթակառուցվածքների, քյարիզների տեխնիկական վիճակի ուսումնասիրման եւ այլ լրացուցիչ աշխատանքներով պայմանավորված առաջարկի շուրջ վերահաշվարկ է կատարվել։ Բարեկարգման համալիր ծրագրի արժեքը նախատեսված բյուջեի համեմատ բարձրացել է։ Ըստ այդմ 86 միլիոնի փոխարեն անհրաժեշտ է լինելու 172 միլիոն դրամ։ Հավելյալ ֆինանսական հոգսերը քաղաքային բյուջեն է վերցնելու իր վրա։ Ծրագրին մասնակցելու է ոչ թե 16 միլիոն, այլ 103 միլիոն դրամով։ Անհրաժեշտություն կա, որ առաջիկա ավականու նիստում գումարի փոփոխություն կատարենք, այսինքն առաջարկ ներկայացնենք ավականու անդամներին, որ ծրագիրը հաստատվել է եւ իրենք եթե հաստատեն համայնքի համապատասխան մասնաբաժինը 103 միլիոն դրամը, մենք կսկսենք մեր արդեն ֆինանսական բաժնի գործունեությունը կսկսվի, մրցույթի գնման ընթացակարգի կազմակերպում։ Հիմա քաղաքապետարանը երկամսյա ժամկետ ունի նախագծողի եւ շինկազմակերպության մրցույթներ կազմակերպելու։ Գործող պայմանը ծրագիրը մինչև տարեվերջ ավարտելն է, բայց թույլատրելի է ծրագրի ժամկետը երկարացնել 6 ամսով միայն այն դեպքում, երբ աշխատանքների առնվազն 70%-ը կատարած կլինեն։ Մարինե Դերբինյան, Վահագն Վարագյան, Հորիզոն։ 14 ծրագիր 90 ենթածրագրով Շիրակի մարզի նոր այս տարվա սուբվենցիոն փաթեթն է ուղարկվել է կառավարություն սպասում են հաստատման։ Այս փաթեթում Գյումրին 2 ծրագիր ունի, թեև ներկայացրել էր 3-ը։ Հաստատման սպասող փաթեթում 21 փողոցների հիմնանորոգումն է եւ 2 շենքի կառուցում, սոցիալական 100 բնակարանով։ Իսկ Ջերմակ հիվանդանոցի վերականգնման առաջարկը դեռ համալիր փորձաքննության փուլում է։ Շենքը Կումայրի արգելոցինն է, կենտրոնական դիրք գրավող, ըստ այդմ շուրջ բոլորը միշտ հետաքրքրվողների փոփոխվող շրջանակով։ Խոսքը նախկին Ջերմակ հիվանդանոցի շենքի մասին է։ 20 տարուց ավելի է հին շենքն ըստ նշանակության կամ այլ նպատակի օգտագործելու գրվող տարբերակները ձախողվում են։ Հերթականը ամիսներ առաջ քաղաքապետարանում դրվեց քննարկման։ Առաջարկով Ջերմակ հիվանդանոցը սուբվենցիոն ծրագրում ընդգրկել, հիմնանորոգել եւ փոխել գործառնական նշանակությունը եւ օգտագործել ոչ թե առողջապահական նպատակներով, այլ շենքում տեղակայել համայնքային ենթակայության մշակութային հաստատություններ։ Մինչև մրցույթով նախագծող գտնվեց, փաթեթները ներկայացնելու ժամկետն արդեն սպառված էր։ Առաջարկը ուժի մեջ է, բայց նախագծան նախահաշվային փաստաթղթերը դեռ կազմվում են։ Մրցույթը հաղթող ունի արդեն, դա նախագիծ պրիպարացել, նախագիծ դեպքում կներկայացնել։ Պուրադրելի ժամկետի մեջ չենք մենք։ Շին նախագծից հետո համալիր փորձաքննություն է անցնելու երկար ժամանակ պահանջող գործընթացով։ Շիրակի մարզպետի աշխատակազմի զարգացման ծրագրերի մշակման պատասխանատու Կարեն Բադիշյանը հստակեցնում է այս շենքի հետ կապված ծրագիրը սուբվենցիոն փաթեթում ներառելու հետագա գործընթացները։ Երբ քաղաքապետարանը նախագիծն ունենա, մարզպետարանն այն կուղարկի միջկերատեսչական հանձնաժողով։ Ուսումնասիրելուց հետո, եթե հանձնաժողովը ծրագիրը հրատապ ու առաջնահերթ կհամարի, հաստատման հավանականությունը կշահի։ Համալիր փորձաքննությունը ուրբան համակարգով պետք է բոլոր գերատեսչությունները իրենց դրական դիրքորոշումները հայտնեն։ Սա գործընթաց է պահանջում, սակայն հուսանք, որ կարող է տվյալ ծրագիրը ներկայացնելու ինքը առաջնահերթ ու հրատապ ծրագիրը հանդիսանա,
եւ կարող է 26 թվականին հաստատվի։ Հակառակ պարագայում ինքը կարող է դիտարկվել որպես 27 թվականի մեկնարկող ծրագիր։ Թեև երկու փուլով սուբվենցիոն ծրագիր իրականացնելու ակնկալիքով Գյումրին արդեն փաթեթում ունի երկու բազմաբնակարան շենք կառուցելու ծրագիր։ Կազմած ներկայացրած նախագծով 100 բնակարանով 5 հարկանի երկու շենք են ուզում կառուցել բուլվարային թաղամասում։ Դրանք լինելու են սոցիալական բնակարաններ նախատեսված բազմազավակ, ինչպես նաև անապահով ընտանիքների համար։ Եվ ներկայացրեցին նախագիծը եւ նախաշիվը փորձաքննությունը ներկայացրեցին, նաև լուծումները, իրենք պետք է լինեն 5 հարկանի շինություններ, 100 բնակարան, այսինքն բոլոր փաստաթղթերը պատշաճ ձևով կարողացան հասցնել, ուղղակի այստեղ մնում է արդեն միջգերատեսչությունը, համապատասխան գերատեսչությունը որոշի թե տվյալ նախագծերը ինչքան որակյալ համապատասխանում է սահմանված կարգերին։ Միջգերատեսչական հանձնաժողովում դիտարկման մյուս նախագիծը հիմնանորոգման ենթակա 21 փողոցներին է առնչվում։ Նոր հասցեներ ու թաղամասեր են ներառվել փողոցաշինական փաթեթում։ Այս տարվանը մինչև հաստատվի նախորդ տարվանից կիսատ մնացած նորոգումները քաղաքապետարանը պլանավորում է ավարտել։ 2024-ից անավարտ է 7 փողոցի, իսկ 25-ի սուբվենցիայով 18 փողոցի ասֆալտապատումները։ Շինմրցույթները մի քանի օր առաջ են կայացել, որոնք անցել են ոչ թե միայնձնյա առաջատար շինկազմակերպության, այլ մի քանիսի մասնակցությամբ։ 3-4 մրցակից է եղել մրցույթին, անցած տարվանը մենակ մեզ Մոսկովյան պատվաստանյալ գերություններ, այս տարվանը 3 կազմակերպություն, 3-4 կազմակերպություն են մասնակցել, որից մեկը շահել է 4 լոտ, մեկը 1 լոտ։ Մյուսները չեն շահել։ Բնականաբար բարձր կին են առաջարկել եւ մրցույթում դուրս են մնացել մրցույթից։ 2024 թվականից Բաշինջաղյան փողոցի բնակիչները սպասում են այս ծրագրին։ Մոտ 300 մետր երկարության փողոցում արդեն սկսել են աշխատել։ 2025-ին չսկսված 18 փողոցների նորոգումների մեկնարկը եւս մի քանի օրերի հաշիվ է։ Բացի փողոցաշինությունից դեռ 2023 թվականից մնացած ուրիշ ծրագրեր էլ ունի քաղաքը։ Չեն կատարվել տարբեր պատճառներով, մեկ քաղաքային իշխանություններ փոխվում, մեկ մրցութային գործընթացներն էին ձախողվում։ Համայնքային ղեկավարումը անդադար փոփոխվեց եւ դա բացասաբար ազդեց ընդհանուր համայնքի վրա։ Մասնակից որևէ մեկը չի ցանկանում տվյալ մրցույթների մասնակցել։ Հենց օրինակ կարող եմ ասել հենց 23 թվականի 10 էլեկտրական ավտոբուսների մասով։ Այս տարվանից համայնքները սուբվենցիայով տեխնիկա ձեռք բերելու հնարավորություն չունեն։ Ծրագրից այդ բաղադրիչը հանվել է, բայց Գյումրիի կոմունալ պարկի համալրման 2023-ից հաստատված եւ անավարտ թողած ծրագիրը մնում է ուժի մեջ։ 1 աղբատար եւ 2 բազմաֆունկցիոնալ մեքենաներն արդեն ստացել են։ Հետաձգվողների ցանկում են նաեւ 3 պուրակների բարեկարգման ծրագրերը։ Սկսելու ժամկետներ չունեն, քանի դեռ շինմրցույթներ չեն անցկացրել։ Մարինե Դերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Օլիմպիական խաղերի ոսկե, արծաթե եւ բրոնզե մեդալակիր, աշխարհի քառակի, Եվրոպայի 7-ակի չեմպիոն, եվրոպական խաղերի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը չի մասնակցի Եվրոպայի առաջնությանը, որը տեղի կունենա ապրիլի 20-ից 26-ը Ալբանիայում։ Օլիմպիական չեմպիոնը այս պահի դրությամբ բաց կթողնի միայն Եվրոպայի առաջնությունը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի իմշամարտի ֆեդերացիան, արձագանքելով մամուլում տարածվող տեղեկություններին, թե Արթուր Ալեքսանյանը բաց է թողնելու 2026 թվականի մրցաշրջանը։ Պաշտոնապես հայտնում ենք, որ Արթուր Ալեքսանյանը այս պահի դրությամբ բաց է թողնելու միայն Եվրոպայի առաջնությունը, քանի որ ապաքինվում է վնասվածքից։ Արթուրը գորգում իր վերջնական խոսքը դեռ չի ասել, ասված է ֆեդերացիայի հաղորդագրության մեջ։ Այսքանը